Հարգելի գործընկերներ, ուրեմն միակ չափանիշը, որ կարող ենք ասել, թե բյուջեն, պետական բյուջեի նախագիծը ծախսային մասը, եկամուտների մասը հաջողված են, թե չէ, կամ չափավոր են, կամ ինչ-որ մի ազդեցություն դրական ունեն, դա այն է, որ քաղաքացիները կամ տնտեսվարողները, թոշակառուները, ուսանողները գոհ են, թե չէ, իրավիճակից, լայն, խոշոր հարց, իհարկե գոհ չեն, այսօր մարդ չկա երկրում, որ ասես ոնց է վիճակը, ասի շատ լավ է, գերազանց է, իհարկե նաև խոշոր տնտեսվարողների կորուսները շատ ավելի շատ են լինում, փոքրերին ավելի քիչ են լինում, բայց մենք պետք է մասնագիտական գնահատականներ տանք։ Հիմա ես երեք հարց տվեցի պարոն Ջանջուղազյանին, ասում պարոն փոխնախարար, տնտեսական աճը չի կատարվել, երկու անգամ իջել է, 6.2-ի փոխարեն 3.5, ոնց է 122.6 միլիարդ դրամով բյուջեի մուտքերը ավելացել, այսինքն աճ գոյություն չունի, բայց մուտքերը ավելանում է բյուջեի, եթե բյուջեի մուտքերը ավելանում է, եկեք այդ աճը ավելի քիչ լինի, եթե ունենայինք 3.5-ի փոխարեն 0.6% աճ, բյուջեի մուտքերը ավելանային, ուրեմն ոչ թե 122.6-ով, այլ 422.6-ով, ուրեմն դա ինչ-որ մի հրաշք է, մի մասնագիտական գործիք է, որ մենք չենք տիրապետում և դուք տիրապետում եք, ասեք այդ բանալին, այդ ռեցեպտը, ֆորմուլա, մենք շարժվենք առաջ և ավելի ուրեմն կյանքներս կլավանա, և կոնկրետ հարցեր ենք դնում պարոն Ջանջուղազյան, առաջինը դա այն է, ուրեմն եթե տնտեսական աճի հաշվին չէ, ուրեմն ստվերի դեմ պայքարել եք, թե չէ, եթե պայքարել եք, հաջողության եք հասել, եկեք ասեք, ինչքան եք կրճատել ստվերը, հա, մենք երեք ես հարց տվեցի, թե ոլորտներով ասեք, ասենք այդ դրոշմապիտակներն եք հիմա շրջանառության մեջ դրել, ասեք ոլորտները, որ ոլորտներում դուք ստվերի դեմ ինչ հաջողություններ ունեք, մի թաքցրեք, ասեք մենք իմանանք, որպեսզի դրանով ոգևորվենք, էլի շարժվենք առաջ, արձանագրենք հաջողություններ, սա մեկ, երկրորդը, գնաճի հաշվին կարող է լինել մուտքերի աճ, գնաճի հաշվին, եկեք գնաճը հստակ մենք ցուցանիշը ունենք, բազմապատկենք, էլաստիկությունը հաշվենք, սահունությունը ասենք մուտքերում այսքան աճ կա, երրորդը, հարկային բեռի ճշգրտման, դուք այդպես եք ասում, ես էլ ասում եմ հարկային բեռի աճի հաշվին, ինչքան է աճել հարկային բեռը, եկեք հստակ ասեք, որ մենք աճի այս մասը 122 միլիարդի ապահովել ենք այս աճի հաշվին, բայց դրանք դուք թաքցնում եք, ես խնդրում եմ ձեր ամփոփիչ ելույթում, պարոն Ջանջուղազյան, դուք հստակ անդրադառնաք ես իմ ասած խնդիրներին։ Հիմա հաջորդ ուղղությունը, հարկեր հնա հարաբերությունը, որով ուրեմն մենք գնահատական ենք տալի բյուջեի կատարողականին։ Անցյալ տարի մենք ունեցել ենք 1.6% աճ, սա իսկապես լուրջ տիվա, 1.6%-ը, բայց այս տարվա ընթացքը ցույց է տալի, որ մենք որևէ աճ չենք ունենալու, հակառակը միգուցե եւ ինչ-որ նվազում ենք ունենալու, և այդ նվազման արդյունքը հենց անցած տարվա վարած քաղաքականության կոնկրետ հետևանքն է լինելու, ես հստակ ասեմ, որ եթե դուք տեսնեք ավելացված արժեքի հարկ վճարողների թիվը բավականին իջել է, եթե մենք ունեինք նախկինում 18-19 000 ավելացված արժեքի հարկ վճարողներ, այսօր իջել է 11.5 000, այսինքն խոշորները մասնատվում են, ես խնդրում եմ սրա վրա լուրջ ուշադրություն դարձնենք, մենք պետք է մակրո տեսական անալիզից իջնենք, շատ կոնկրետ բաներով խոսենք, խոշորները մասնատվում են մի քանի մասի և ընկնում են տարբեր տեսակի արտոնությունների տակ։ Եվ երբ որ հարց էր առաջանում, որ պետք է շրջանառության հարկի շեմը բարձրացնենք, այդ 58-35-ի փոխարեն, այստեղ շատ նուրբ բան կա, թե մինչև որ կետը բարձրացնենք, որպեսզի դա իրական խոշորներին չվերաբերվի և մենք հարկային դաշտը, տնտեսվարող դաշտը չխաթարենք, և մյուս հանգամանքը, սա ռիսկերի մասին եմ խոսելու, ուրեմն հստակ պետք է ասեմ, որ Հայաստանի նման տնտեսության մեջ ռիսկային միջավայր քարի մայա չի եղել, տեսեք, կարող եք ասել, թե խոշոր ներդրումներ Հայաստանի բիզնեսմենները անում են, թե չէ։ Որևէ մեկը կարող է ասի, ես պատրաստվում եմ այսպիսի խոշոր բիզնես ծրագիր իրական։ Իհարկե չեք կարող ասել, որովհետև ռիսկերը այնքան մեծացել են, ռիսկերը ոչ միայն տնտեսական են, այլև լուրջ քաղաքական ռիսկեր են, որովհետև մարդիկ խնդիրներ ունեն իրենց սեփականության պահպանման հետ, այդ սեփականության ոչ միայն պահպանման, այլև սեփականությունը վաճառելու հետ, դու քո սեփականությունը չես կարող վաճառել և բիզնեսը տեղափոխել կամ զբաղվել ուրիշ բիզնեսով, այսինքն դուրս է գալի մի անելանելի վիճակ, և մարդը իր 20 տարվա ստեղծած բիզնեսների ձեռքը կրակն է անգել, հիմա կոնկրետ, շատ կոնկրետ օրինակ եմ բերում, վարկերը վերցրել են, նոր մեքենա սարքավորումներ ու տեխնոլոգիական գծեր են դրել, կարամ կատնամթերքի շուկայում, մսի արտադրության շուկայում ասեմ, իրացման շրջանառությունները կտրուկ ընկել է, շահութաբերությունը ընկել է, և ես մարդ էլ ձեր չի տալի, որ ինքը աշխատի, իրան ձեր տալի, որ փակի, որտեւ պահպանման ծախսեր կա, որ միջինից խոշոր արտադրողների համար ամսական 40-50 000 դոլար է, ինքը ասում է ավելի լավ է փակեմ, քան թե պահեմ ես 500-600 000 աշխատողին, և ես մինուսով գնամ, սա կոնկրետ խնդիրներ է, պարոն Ջանջուղազյան, պարոն Ջանջուղազյան, լսեք, դուք պետք է ներկայացնեք նաև այն ոլորտային վերլուծությունները այստեղ,
որից այդ բյուջեի եկամուտները գոյանում են ոլորտ առ ոլորտ, հարկատեսակ առ հարկատեսակ։ Դուք պետք է ներկայացնեք ստե։ Սա կոչվում է մասնագիտական պատշաճ մակարդակի ինֆորմացիայի ներկայացում ազգային ժողովին։ Մենք պետք է իմանանք ամեն հարկատեսակի գծով ինչ է ակնկալում։ Եթե ամենամեծ հարկատեսակը եկամտային հարկն է, որ ավելանում է 66 միլիարդ դրամով, որը աննախադեպ բան է, պետք է ասեք մարդկանց եկամուտները ինչքան են ավելանալու։ Որտեղ մարդկանց եկամուտները ավելացնելով, եթե դուք ավելացնում եք, հոսանքի կնի բարձրացման աշխին, ուրեմն դա չի նշանակում, որ ովև բան եղավ։ Հիմա ուրեմն հիշեցի եւ ասեմ էլեկտրաէներգիայի սակագնի մասին։ Մենք փորձում ենք աննախադեպ աղքատացման հետագա գործիք կիրառել, այսինքն որն է դա։ Անցյալ տարվա հուլիսին 26%-ով ավելացավ էլեկտրաէներգիայի գինը, հիմա ուզում ենք 10%-ով էլի ավելացնենք։ Արդյունքում մենք մոտ 40% էլեկտրաէներգիայի սակագինը ավելացնում ենք։ Ինչի ենք ավելացնում։ Պարզվում է, որ այն ինչի մասին մենք խոսում էինք դեկտեմբեր ամսին, որ ատոմակայանը կանգնել է 88 օր ավել պլանային անջատման, որ լավ ջրար չի եղել եւ էլեկտրաէներգիա հիդրոէներգետիկան չի արտադրել, քիչ արտադրել, որը միասին կազմում է 500 միլիոն կիլովատժամ, իսկ մենք արտադրում ենք 7 միլիարդ կիլովատժամ, եւ որ Երևանի ջերմաէլեկտրակենտրոնը, որը վարկի հաշվին ճապոնական վերազինվել, վերակառուցվել է, հիմա եկել է ժամանակը, որ Երևանի ՏԵՑ-ը, այսինքն ջերմաէլեկտրակենտրոնը, պետք է սկսի այդ վարկերի համար վճարել, որ ատոմակայանի անվտանգությունը պետք է բարձրացնենք, եւ այս բոլոր ծախսերը 20 միլիարդից ավելի ուզում են բերեն դնեն սակագնի մեջ եւ ժողովրդին շարունակեն աղքատացնել, այսինքն ժողովուրդը պետք է վճարի տնտեսվարող սուբյեկտը, որ բիզնես կառույցները, ատոմակայանը, ՏԵՑ-ը, ուրեմն հիդրոհեկերը, ուրեմն իրանց ռիսկերի բանը, ռիսկերը ավելի կրճատ են, բայց սա որտեղ է ընդունված, որտեղ ենք տեսել, որ ատոմակայանի նման խոշոր ունիկալ կառույցը 0% պաշտոնապես շահութաբերություն ունի, որ Երևանի ՏԵՑ-ը 0% շահութաբերություն ունի, որտեղ ենք մենք տեսել։ Եթե պետությունն է դրա սեփականատերը, թող վերաիմաստավորի, մի հատ աուդիտ անի անպայման, տեսնի այս 0% շահութաբերությունը բյուջեին էլ ոչ մի շահաբաժին չտալը, ինչով է պայմանավորված։ Եվ այս առումով ես պետք է ասեմ, որ իհարկե բավականին իսկ տարօրինակ է, որ Հայաստանի էլեկտրական ցանցեր, բնական մենաշնոր, բաշխիշ ցանցերը իրենք ընկել են ուրեմն բավականին տհաճ ֆինանսական սննկացման ճանապարհին։ Այսինքն սա կատարվում է, չթաքցրեց դա հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահը, որ այս ամենը կատարվում է, որպեսզի Հայաստանի էլեկտրական ցանցերը փրկենք մենք։ Հայաստանի, այսինքն տարօրինակ բան, բնական մոնոփսոն մենաշնորը հանկարծ սնանք է։ Ինչի համար, որովհետև տենդերները նենց է կազմակերպել 5 միլիարդ դրամի, որ մարդիկ իրաց աշխատանքները չեն կատարել կամ վատ են կատարել, բայց դրա համար վճարվել են, եւ այլ, եւ այլ, եւ այլ են։ Այս առումով ես կարծում եմ, որ կառավարության գերխնդիր է ուրեմն հանդիսանում նաեւ այս փուլում, մանրակրկիտ տեխնոլոգիական շղթայի վերլուծությունները կատարի ոլորտ առ ոլորտ, այսինքն դա կլինի, չգիտեմ, արտադրության ճյուղը, գյուղատնտեսության ոլորտները, եւ այլ, եւ այլ են, եւ կոնկրետ մոտ ժամանակ հակաճգնաժամային անպայման ծրագիր ներկայացնի։ Միանշանակ մենք իսկապես դեմ ենք այս բյուջեի կատարողականին եւ դեմ ենք, որ բիզնես ստրուկտուրաները, ձեռնարկությունները ժողովրդի հաշվին իրենց ռիսկերը իջացնեն եւ շահույթներ ստանան։